Խաղաղություն ձեզ։ Ինչու եք անհանգիստ։ Ինչու են ձեր մտքում կասկածներ ծագում։ Նայեք ձեռքերիս և ոտքերիս, համոզվեք, որ ես եմ։ Շոշափեք ու տեսեք։ Ոգին մարմին ու ոսկորներ չունի, իսկ ես ունեմ։ Ահա, այս բաների մասին էի խոսում, երբ դեռ ձեզ հետ էի, թե պետք է կատարվի Մովսեսի օրենքում, մարգարեներում և սաղմոսներում իմ մասին բոլոր գրվածը։ Ահա այս է գրված. Մեսիան պետք է չրչրվի և երրորդ օրը հարություն առնի։ Նրա անվամբ ապաշխարություն և մեղքերի ներում պետք է քարոզվի բոլոր ազգերին, Երուսաղեմից սկսած։ Դուք եք վկաններն այս բաների։ Ահա կուղարկեմ նրան, որ հայրը խոստացել է, բայց Երուսաղեմում սպասեք, մինչև որ վերի ձեզ վրա զորություն իջնի։ Տերն օրհնի ձեզ և պահպանի։ Ողջ զորությունը տրված է ինձ երկնքում և երկրի վրա։ Ուրեմն գնացեք և ուսուցանեք բոլոր ազգերին, նրանց մկրտելով հոր և որդու և Սուրբ Հոգու անունով, նրանց սովորեցնելով պահել այն ամենը, ինչ ես ձեզ պատվիրեցի։ Եվ ես ձեզ հետ եմ անշուշտ, մինչև իսկ աշխարհի վաղճանը։ Amen. Սուրբ գրքում Աստված հայտնում է, որ Մեսիան պիտի գա և դառնա աշխարհի փրկիչը։ Հիսուսի կյանքը վկայում է, որ հենց ինքն է նա, ում մասին կանխասել էին մարգարեները. Եսային մարգարեացել էր, որ կույսը պիտի հղանա և մի որդի ծնի։ Դարեր անց Հիսուսի ծնունդով կատարվեց այդ մարգարեությունը։ Աստվածաշունչը վկայում է, որ այն սուրբը, որ պետք է ծնվեր, Աստծո որդի է կոչվելու։ Նշանակում է, որ Հիսուսը պետք է կոչվեր Աստծո որդի։ Սա մենք տեսնում ենք իր ապրած կյանքում։ Նա բուժեց մարդկանց, ներեց նրանց մեղքերը, մոտեցրեց Աստծուն և տեղ խոստացավ նրանց Աստծո հավիտենական թագավորությունում։ Նա իրանձը տվեց նրանց փոխարեն որպես մեղքերի պատարակ և հարություն առավ հաղթելով մահին։ Հիսուսն ասաց. Ոչ ոք ինձնից չի կարող վերցնել իմ կյանքը, այլ ես ինքս եմ այն տալիս։ Հիսուսի կյանքով ոչ միայն իրականացան մարգարեությունները, այլև հաստատվեց Աստծո սուրբ խոսքի ճշմարիտ լինելը։ Մարգարեները ասել էին. «Տիրոջ խոսքը անթերի է և հավիտենական»։ Հիսուսն ինքն ասաց. «Երկինքն ու երկիրը կանցնեն, բայց իմ խոսքերը երբեք չեն անցնի»։ Մարդը եդեմական պարտեզում չհնազանդվեց Աստծուն, նա ընտրեց իր ուրույն ճանապարհը և իր գործերը բաժանեցին իրեն արարչից։ Հիսուսը եկավ մեզ լիառատ կյանք տալու։ Սուրբ գիրքն ասում է, որ բոլորը մեղք գործեցին և մեղքի վարձը մահն է, սա նշանակում է հոգևոր մահ, այսինքն հավիտենական բաժանում Աստծուց։ Ինչպես Աստված Աբրահամին խոյ տվեց որդու փոխարեն, այնպես էլ Հիսուսին ուղարկեց մեր փոխարեն մեռնելու համար։ Նրա կյանքը, մահը և հարությունը վերականգնեց հարաբերությունը Աստծո և բոլոր նրան ապավինողների միջև։
Այժմ ոչ միայն ներված են նրանց մեղքերը, ովքեր հետևում են Հիսուսին, այլև նրանք փրկված են Աստծո հավիտենական դատաստանից։ Նրանք գիտեն, որ դրախտը իրական է և որ ապրելու են նրա հետ հավիտյան։ Հիսուսն այսօր յուրաքանչյուր մարդու առաջարկում է կյանք և ազատություն մեղքից ու նրա իշխանությունից։ Սա չի նշանակում լոք հետևել մի կրոնի, այլ վստահել Հիսուսին, որն ասում է. «Ահա ես դռան առաջ եմ և բախում եմ, եթե մեկը լսի իմ ձայնը և բացի դուռը, ես կմտնեմ նրա մոտ»։ Սա նշանակում է դառնալ Աստծուն և վստահել Հիսուսին, որ նա գա մեր կյանքի մեջ, ների մեր մեղքերը և դարձնի մեզ այնպիսին, ինչպիսին ինքն է ուզում։ Սակայն բավական չէ միայն մտքով համաձայնել նրա պահանջներին կամ զգացմունքային փորձառություն ունենալ։ Մենք հավատի միջոցով որպես շնոր ընդունում ենք նրան մեր կամքի գործադրմամբ։ Երբ մարդիկ պատրաստ են դառնալ Հիսուսի, Մեսիայի հետևորդները, նրանք կարող են խոսել նրա հետ մի պարզ աղոթքի միջոցով։ Հավանաբար դու հիմա պատրաստ ես բացանել քո սրտի դուռը Աստծո առջև, եթե այդպես է, կարող ես միանալ այս աղոթքին։ Տեր Հիսուս, ես քո կարիքն ունեմ, փառք քեզ, որ իմ մեղքերի համար մեռար խաչի վրա։ Ես խոստովանում և զղջում եմ իմ գործած մեղքերի համար։ Ես բացում եմ իմ սրտի դուռը և ընդունում քեզ որպես իմ փրկիչ և Տեր։ Փառք քեզ, որ ներեցիր իմ մեղքերը և հավիտենական կյանք տվեցիր ինձ։ Դարձրու ինձ այնպիսին, ինչպիսին դու ես ուզում, որ լինեմ, քանի որ ես դարձա քո զավակը։ Ամեն։ Հիսուսն իր հետևորդների մասին ասաց. «Իմ ոչխարները լսում են իմ ձայնը և ես ճանաչում եմ նրանց, ու նրանք հետևում են ինձ»։ Հիսուսի խոստացած լիարատ կյանքը վայելելու համար նրա զավակները ամեն օր աղոթքով զրուցում են Աստծո հետ և կարդում ու լսում նրա խոսքը։ Նրանք պատմում են ուրիշներին Հիսուսի մասին և պարբերաբար հանդիպում են նրանց հետ, ովքեր սիրում և հետևում են նրան։ Հիշեք նրա հրաշալի խոստումը. «Ամեն իշխանություն ինձ է տրված երկնքում և երկրի վրա, և ահա ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը»։